2025 թվականի դեկտեմբերի 31-ին Pan Armenia հեռուստաալիքով ցուցադրվող «Հյուրեշի Ենթենեպի» սերիալի 43-րդ սերիան առանձնանում է իր հուզական խորությամբ, ներքին լարվածությամբ։ 10 տարի առաջ տրված խոստումը, որը ծնվել էր օտար հողի վրա, այս փուլում վերածվում է ճակատագրական փորձության, բացահայտելով մարդկային զգացմունքների իսկական արժեքը։ Արշակի պատմությունը ներկայացվում է նուրբ, ճշմարիտ ծով։ Նա ապրում է կորստի, սպասման, մեղքի զգացողության մեջ։ Հայաստան վերադառնալու որոշումը դառնում է ոչ միայն ֆիզիկական ճանապարհ, այլ հոգու վերադարձ դեպի ընտանիք, հիշողություններ, ինքնություն։ Սերիալը համոզիչ կերպով ցույց է տալիս, որ կան իրավիճակներ, երբ կյանքն ինքն է ընտրություն կատարում մարդու փոխարեն։ Արի կերպարը պատմությանը հաղորդում է առանձնահատուկ ջերմություն, ընդգծելով սերունդների միջև անտեսանելի կապը։ «Հյուրեշի Ենթենեպին» շարունակում է մնալ մարդկային, անկեղծ զգացմունքային նախագիծ, որտեղ յուրաքանչյուր հանդիպում պատահական չէ, իսկ հայրենիքը միշտ մնում է այն անկյունը, որը կանչում է, անկախ ցանկությունից։